Ադրբեջանա եգիպտական բարեկամությունը գտնում է ամուր հիմքի վրա։ Այս մասին հայտարել է Բաքվում Եգիպտոսի դեսպան Ադել Իբրահիմ Ահմադը, այդ երկրի ազգային տոնին, հեղափոխության օրվան նվիրված հանդիսավոր ընդունելության ժամանակ։ Դիվանագետը վստահություն է հայտնել, որ Ադրբեջանի և Եգիպտոսի միջև երկկողմ կապեր այսուհետևել զարգանալու են։ Եգիպտոսին և Ադրբեջանին կապում են ամուր բարեկամական հարաբերությունները։ Երկու երկրները համագործակցում են շատ ոլորտներում։ Հաջողությամբ իրականացնում են տարբեր նախագծեր։ Կուզենայի երախտագիտություն հայտնել ձեր երկրի կառավարությանը և ադրբեջանական ժողովրդին նման ջերմ հարաբերությունների համար։ Իրերդին Ադրբեջանի խորհրդարանի փոխոսնակ Զիաֆետ Ասկերովը նշել է, որ երկու երկրները հարաբերությունների խորացման մեծ ներուժ ունեն։ Ադրբեջանի և Եգիպտոսի միջև հարաբերությունները զարգանում են արագ տեմպերով։ Մենք շահագրգռված ենք մշակույթի, տնտեսության և առևտրի ոլորտներում համագործակցության ընդլայնման մեջ։